Ոսկեպարի Լեռնաշղթայի հարավային լանջին գտնվող այս գյուղում մարդիկ բնակություն են հաստատել դեռևս հարյուրավոր տարիներ առաջ։ Այժմ այն սահմանամերձ է։ Գյուղացիներն այստեղ ապրում են թշնամու ուղիղ նշանառության տակ։ Բարև ձեզ, մեր նկարահանող խումբը Տավուշի մարզի Ոսկեվան գյուղում է։ Ո՞նց եք ձեր օրը անցկացնում, որ մի քիչ հետաքրքիր լինի։ Դե դուք ո՞նց եք անցկացնում Երևան ձեր օրը, որ հետաքրքիր լինի։ Մենք գալիս ենք ձեր հետ, ժամանակ ենք անցկացնում, որ ներս հետաքրքիր է դառնում։ Միևնույնն է հետաքրքիր լինում, որ ամեն օր նույնը չի իրար նման չի։ Մի օր գործի ես, մի օր գալիս ես ընկերտոնցով մի դուր հաց ենք ուտում, բիձեքով հավաքում ենք, գրից ենք անում։ Մեր աշխարհի դրությունից մեր առօրյայից շատ գիտեմ, այ բալա էտա։ Ոսկեվանցին աշխատող ա։ Որ աշխատող չողան անց ընտանիք տունը պահում։ Ստեղծող, արարող, հա։ Հա, բա փառք աստծո, ինքը խալխից կոպեկ չեն ուզում, փող չեն ուզում, աշխատում են ապրում։ Լավ գյուղա Ոսկեվանը, ինձ խորհուրդ կտակ գամ ստեղ ապրեմ։ Խորհուրդ կտանք, բայց կալ չես։ Ինչի՞։ Երևանցին կգաստի կապրի։ Շատ անասուն եք պահում։ Չէ, դե սահմանների բանի խաթեր, որ մոտիկ են մարդիկ մանավանդ մեր ես թաղերը, որ ընդի դիրքեր, միրքերը մոտիկ աստ ժվարանը միան։ Հա, այն դեն կողն կողն թաղեր եմ կա։ Գյուղում ի՞նչ խմբակներ կան։ Գյուղում կան պարի, կարպետի, երգի, նկարչության, դհոլի խմբակներ։ Իսկ երիտասարդները, երեխեքը հաճույքով են մասնակցում այդ խմբակներին։ Այո, շատ, շատ մեծ հաճույքով։ Երբ սկսվեց գյուղի երեխաները շատ մեծ ոգևորությամբ սկսեցին մասնակցել խմբակներին։ Գյուղի երիտասարդությունը այտենց շատ է։ Գյուղի երիտասարդությունը շատ մեծ է, մենք շփում ունենք թե դպրոցական միջավայրում, թե գյուղի միջավայրում։ Հաճախ են կազմակերպում տենց հավաքույթներ, այդ միջոցառումներն ավելի են կապում երիտասարդներին, երկու տարի է արդեն ճամբար է կազմակերպում ամառը և ավելի են կապվել երիտասարդները իրար հետ։ Ուրախությամբ։ Ապրի, շնորհակալություն։ Էսի լավ գործի եք։ Ազատ արին։ Ինչով օգնեմ, ասեք։ Կարաս մի մշակացի խանես։ Ինչ եք ապրելու ստեղ։ Տղես։ Ասենք ինչից մտահոգվենք, մենք մեր հողում ապրում ենք, մի հատ է պետք մտահոգվենք, թե թուրքից վախենա անգամ։ Նորմալ է։ Վախի զգացում չկա կարծես։ Բացարձակ ինչ վախի զգացում, թող թուրքը մեզանից վախենա։ Պատմեք մի քիչ էլի ձեր առօրյայից։ Մարդիկ աշխատում են, ավելի շատ զբաղվում են անաստապահությամբ, զբաղվում են հողագործությամբ։ Անաստապահությունը հիմա մի քիչ քչացել է, սահմանների հետ կապված, այդտեղ տարածքներ չկան, դիտարկող տեղամասերը լրիվ։ Ունայ, մարդ ես, ծրագիր ես տվել, ասենք մի քիչ գումար ես աշխատել, ուզում ես մի ինչ-որ բիզնես տնես։ Հենց մի հատ կրակոց ալնա, ես այդ ծրագրերը դեռ փոխվում է։
Հիմա ասում են, որ Տավուշի մարզից պետքա տարածքներ զիջվի թշնամուն։ Այդ լինելու դեպքում Ոսկևանը ինչ որ խնդիրներ ունենում, հա, Ոսկևանի տարածքին մոտենում են թուրքերը հավելյալ։ Դե Ոսկևանը ես կուզեի չառանձնացնենք, հայերը մոտենում են, բայց բոլորն էլ մեր ճանապարհները բոլորն էլ ավելի են մոդիկանում, ավելի ավտանգը շատանում, այդ ճանապարհը մենակ մեր չի Ոսկեպարին բաղանեցին գետաշենքը։ Այսինքն ընդհանուր այս ջուրերը խնդիր են։ Սա էլ հարցը Ոսկեվանի չի, ամբողջ Հայաստանի խնդիրն է։ Հիմա ասենք շեշտը մա Ոսկեվան բաղան, ի՞նչ կապ ունի Թուրքիա հետ, եկավ կուսաման մենք գիտենք Թուրքիա հետ ապրելու ձև չկա։ Հա մենք չենք ասում, գիտես մեր խնդիրն է։ Մենք չենք ասում Թուրքի հողը մեզ մնա, մեզ պետք չի, բայց մերը թող տան մեզ։ Դուք պատկերացրեք ստերեխան։ Ասենք հա մեր սերունդը կարող է մնա, ասենք մի կերպ, բայց ճայելության ի՞նչ անի։ Կարաս դու քո երեխին անընդհատ ստրեսի տակ վահես։ Դա ասենք քիչ ռեալ չէ, լի մոդիկ չի իրականությունը։ Դե հա։ Ինձ գրեթե աստուած չանի ճանապարհը, եթե տվեցին, հույս ունեմ որ չեն տա։ Այն ժամանակ արդեն Ջուրջևանից գնալու Ենոքովան դուրս կա։ Կամ Կիրանց։ Ծրագիրը տենց, այսինքն այս մեր գյուղերը արդեն կտրվում է մայրուղուց։ Հա, հիմնական միջպետական ճանապարից կտրվում է, դառնա շրջափակում էլի։ Հա, գյուղում շատ մարդ է ապրում։ Փաստացի ապրում են 1320 մարդ։ Այսինքն մոտավոր 275-ի մոտ տնտեսություն։ Ինձ ասել են, որ գյուղի առաջին այթիշնիկը ստե հող ապրում։ Գագիկ, Աշոտ, ո՞նց եք։ Շատ լավ, ինչ եք ցանում։ Այս մեր տնամերց հողատարածքն է, ստեղ այս պայն կարտոֆիլի փխրեցման, հողի փխրեցման աշխատանքներ ենք տանում։ Ունենք սող, ոլոր ու տարբեր։ Ինչ եք, էլ ինչ եք ստեղ ցանում։ Այս ձեր այգին է։ Հա, այս մեր այգին է։ Փխատու այգի է համել, չէ՞։ Ինչ հաճում, ինչ ունենք նոր ծառեր, խնձոր, սալոր, հիմնականում այդ երկու տեսակները ունենք, դեղց, նուշ, ոնց մի քանի տեսակի ծառեր։ Էլի մնաց տակը։ Սարերի մեջ թաքնված մի գյուղ եւ IT ոլորտ, IT կյանք։ Հեշտ էր մտցնել գյուղ IT ոլորտը։ Չափազանց դժվար էր ու չափազանց դժվար է։ Սովորել եմ Պոլիտեխնիկում, հետո ուսումավարտելուց հետո վերադարձել եմ, որոշել որ պետք է IT կենտրոն ստեղծեմ, 20 թվականից արդեն զբաղվում եմ այդ գործունեությամբ, 21 թվականին հիմնել ենք IT ընկերությունը, որտեղ զբաղվում ենք տարածաշրջանի ոչ մենակ գյուղի, այլ կողքի գյուղերի, նույնիսկ նոյեմբերյանի երեխաներին ու մեծահասակներին անվճար, կարևոր անվճար վեբ ծրագրավորում սովորացնել։ Որն է նպատակը, որ նպատակը տարածաշրջանում IT-ին զարգացնելն է, մենք Երևանից բավական հեռու ենք գտնվում ու սահմանին մոտիկ, դրա համար խիստ կարևոր է, որ երիտասարդությունը տեղում ստանա մասնակցություն ու կարողանա իր մասնակցությամբ աշխատի, ու նաև լուծում ենք ինչ որ չափով երիտասարդների տեղում մնալու խնդիր։ Հրաշալի գործ եք անում։ Այո։ Ինչո՞վ օգնեմ։ Վայ, ինչ էլ արեք համաձայնվեցիք։ Ոսկեվանցիներից մեկը տեսնելով համագյուղացիների ջերմերանդ հավատն առաստված եւ կապը եկեղեցու հետ, գյուղի ամենաբարձր կետում կառուցում է այս գեղեցիկ մատուրը։ Այն իր ներկայությամբ կարծես հսկում է ոչ միայն գյուղի, այլ տարածաշրջանի անդորը։
88 թվականի ազգային զարթոնքի ժամանակ Երևանում ունենք ոսկեվանդ կոմիտե, այսինքն ոսկեվանդցի տղաները Երևանաբնակ գումար հավաքեցին, իստեղի համայնքի ժողովուրդը ուկնեց ֆիզիկական աշխատանքով, այսինքն լրիվ կառուցվածա գյուղացիների նախաձեռնությամբ, պետական ոչ մի լումայ ներդրում չկա։ Նույն շինարարության ժամանակ դեսա Անդրանիկի Կիսանդի ընտրվել այն 50 թվականին, իսկ 15 թվականին Եղևանի զորի հիշատակը կառուցելիս Սողոմոն Թելերյանի անվան հուշակարություն էլ միասին տեղադրեցինք միանգյունել նատիպներ։ Զորավար Անդրանիկի անմիջապես թիկունքում են գտնվում ոսկեվանդի զոհվածների, թե ազատամարտիկներ, թե ժամկետային զինծառայողներ և թե սպայակազմից մասնակցած զոհված 90-ականներին և 44-ուրյային դրանից հետո քանի զոհ է տվել ոսկեվանդը։ Ընդհանուր 9 զոհ ենք տվել, եղել է ազատամարտի տարիներին, երբ դեռ բանակ չկար որպես ազատամարտիկ էին մասնակցում, եղել են ժամկետային զինծառայողներ ծառայության ընթացքում թե պատերազմի ժամանակ, եղել է պայմանագրային և 20 թվականին ենք զոհ ունեցել սպա և 21 թվականին ենք զոհ ունեցել որպես սպա։ Ռոման, քան տարեկան։ 94 թվականին, 20 տարեկան։ 20 տարեկանում ես։ Հա, պետք է արդեն ավարտել ծառայությունը։ Գյուղում թեժ մարտեր ընթացել է։ Եղել են 90-ականներից, ուղղակի մեր գյուղի ներքևի մասը հակառակորդի կողմից ուղիղ նշանառության տակ է, ավելի շատ, քանց ստեղ կարող ասենք թռիչքային բերելյուտ են ասել։ Հրետակոծել են գյուղը։ Էրղել է ներքի մասում, տանկն էլ աղբել, հրետային էլ աղբել, մինամյոտ աղբել, իսկ ավելի շատ հրաձգային զենքերից են, տանիքները, պատուհաններ, պատեր, բեմպերի երկուս աղբել։ Դե ամեն ինչ աղբել են։ Աղբել են, աղբել են, բայց ավելի շատ կրակը վերցել է իր վրա ներքի թաղամասը, որ ուղի նշանառության տակ հակառակորդի կողմից։ Որ դարի եկեղեցիա։ 1800 թվականի կառուցվել է փայտից։ Սուրբ Հովանես եկեղեցի, Սուրբ Հովանես անուն։ 1900 թվականին այն դարձվել է, վերակառուցվել է քարյա։ Իսկ 2003 թվականին վերակառուցվեց։ Հաճախ եք գալիս եկեղեցի։ Կան, զգում ես ասենք իրակյորի խոսքը օրից ոչ շատ անում է։ Դժդեհի խոսքն ասում է, հավատ ներշնչել մարդու զինվորի նշանակում է դաստապարտկել նրա ուժերը։ Հավատքը ամեն ինչ կամ դաստիարակության մեջ ասում է համոզելը, ամենաճիշտ ձևն է դաստիարակության, այսինքն մարդը պետք է համոզվի այդ բանում, հավատա, հենց հավատաց այդ գաղափարի հետևից կգնա։ Վերջապես հասանք Խաչի մոտ, այս ընթացքում ես հասցրեցի վնասել ոտքս, բայց դա չի խանգարում, որպեսզի շարունակենք գյուղի բացահայտումը։ Ինչ Խաչը այստեղ, ինչ նշանակություն ունի գյուղացիների համար։ Խաչը կառուցեց մեր գյուղի ազատամարտի տղաներից մեկը, հիշատակ բոլոր զոհված այն տղաների, ովքեր իրենց կյանքը չխնայեցին, հանուն ավապ այդպես էլ քարը հենց գրված է, 2005 թվականին, 12 մետր բարձրությունն է, 7 մետր լայնությունը,
ամբողջ գյուղից երևում է խաչը, չէ՞։ Խաչը կարծես թե ամբողջ գյուղը ոչ թե երևում, այլ վերահսկում ամբողջ գյուղին։ Հա։ Գյուղի ամենաբարձր կետն է։ Ոսկեվան անունը գյուղի որտեղից է։ Ոսկեվան անունը ցակել է, ունենք Ոսկեվանի հանդամաս։ Ահա։ Ու հիշում եմ 65 թվականին տեղի աղբյուր կա։ Աղբյուրը բերվեց գյուղի բարձր կետից միտը, որտեղ կառուցված 380 տոննանոց օկաջե, որը կարգավորիչ էր ամբար, այն սասնուտի մեջ։ Ու որոշեց ժողովուրդը, որ ջուրի ծորալուց, Ոսկեվանի ջուրը հենց ծորա ջրամբարի մեջ, գյուղն անվանում ենք Ոսկեվան։ Արդեն 80-ականներին կառավարության որոշումով գյուղը կոչվել է Ոսկեվան։